մարզի չեմ ունեցել ընդհանրապես, ուրիշներից օրինակ վերցնելով, այս ներքները սովորելեմ, ունեմ նպատակ հեծանավային էքստրեմալ սպորտաձևը զարգացնել Հայաստանում։ Ինչպես տեսակ, ես այն կատարեցի, նարքը դեռ նոր եմ սովորում եւ միշտ չի, որ առաջին փորձից նարքը ստացվում է։ Ունեմ նաև իմ YouTube-յան էջը, 10,000-ից ավել բաժանորդ, նկարահանված է իմ հեծանվային հնարքները, բացատրում եմ ինչպես ճիշտ հեծանիվը վարել, ինչպես կատարել հնարքներ։ Ինչ կախվեր։ Ոնց, ես իմ եկել եմ վիդեոներ նկարելու։ Մի անգամ տեսա, լավ տերյուկներ անեմ հեծանիվով, դեպ անթակ նայեմ իրա վիդեոները։ Գտնվում ենք Վանաձոր քաղաքի բարձրադիր վայրերից մեկում։ Երկու ամիս առաջ եմ մրցման մասնակցել այստեղ, հաղթող դարձա։ Վանաձորի բնակիչ եմ եւ չգիտեի, որ այսպեսի հրաշք տեղ կա։ Վայրն է, որտեղ կարելի է պատրաստել լեռնահեծանվային էքստրեմալ արահետ։ Եթե օգնողները լինեն մեզ, հրաշք բան կլինի, բոլորը այստեղ կգան, այս սպորտաձևով կզբաղվեն։ Էքստրեմի սիրահարների մոտ այդ ձևի զգացողությունները, միայն ադրենալին է զգում։ Անթադ ոնց որ ուզում ես դու այդ արագությունը զգաս։ Երբեք չեմ հիասթափվել իմ սպորտաձևից, սխալս գիտակցելով հասկացել եմ, թե ինչի հետևանքով եմ ես ընկել։ Ու այդ սխալը երկրորդ անգամ չեմ կրկնել։ Հնարքներ անելուց ես վաղ չեմ զգացել, շատ վստահ եմ իմ հնարքների մեջ, իմ վիդեոներով վարակել եմ մարդկանց, ովքեր ուզում են զբաղվել նաև այսպիսի սպորտաձևով։ Շատ է եղել, որ քաղաքում իմ բաժանորդներին եմ հանդիպել, հաճել է եղել, ինչ-որ մեկը քրեդիտ, ինչ-որ մի բան է սովորում։ Պատրաստ եմ ցանկացած մեկին օգնել, շատ ուրախ եմ, որ պիտանի մարդ եմ ես։